Բարևի գլխավոր հովանավոր Օնիկ Մեհրաբյան, Cars 911. Հայաստան համահայկական հիմնադրամը հայտարարում է բարի ավանդույթ դարձած իր 5-րդ ուխտագնացությունը դեպի հայրենիք։ Սեպտեմբերի 9-ից 23-ը վայելեք Հայաստանն ու Արցախը 12 անմոռանալի օրերի ընթացքում։ Բարձրակարգ հյուրանոցներ Երևանում, Դիլիջանում, Ջերմուկում եւ Ստեփանակերտում։ All inclusive, անսահման սնունդ եւ խմիչք լավագույն ռեստորաններում։ Ամենօրյա այցելություններ ամբողջ Հայաստանի եւ Արցախի տարածքով։ Սանային, Հաղպատ, Գոշավանք, Համբերդ, Խորվիրապ, Նորավանք, Գանձասար, Ամարաս, Տաթև եւ իհարկե Սևան, Գառնի, Գեղարդ, Էջմիածին եւ Սարդարապատ։ Հատուկ այցելություն Երրաբլուր եւ նորացված հայոց ցեղասպանության հուշահամալիր եւ թանգարան։ Շտապեք, տեղերը սահմանափակ են։ Տոմսերի համար զանգահարեք Արփին 818-552-7700։ Հայաստան համահայկական հիմնադրամ։ Սիրելի հայրենակիցներ, եթե տարակում եք կրեդիտ չունենալուց եւ ցանկանում եք ավտոմեքենա գնել, սպասում ենք ձեզ Cars 911-ում։ Դուք կգոհանաք ձեր ուզած մեքենայի ընտրությունից։ Միևնույն ժամանակ ձեզ կֆինանսավորենք Cars 911-ում։ Գիտեք, որ նախքին Kia ընկերության տարածքում այժմ Cars 911 ընկերությունն է։ Հասցեն 2242 San Fernando Road, Los Angeles։ Հեռախոս 323-222-2400։ Cars 911. Մաթիկո դպրոցականների համար նախատեսված ընդհանուր եւ խորացված մաթեմատիկայի արտաժամյա դասընթացների կենտրոնում մաթեմատիկայի ուսուցման միանգամայն նոր մոտեցում է կիրառվում։ Ներկայումս կատարվում է ընդունելություն 4-ից 10-րդ դասարանների աշակերտների 2015-ի ամառային ծրագրի համար։ Յուրաքանչյուր դասարանի համար այն կամ փոփի նախորդ տարվա ծրագիրը, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով այն թեմաների վրա, որոնք սովորաբար դժվար են յուրացվում երեխաների կողմից եւ որ ամենակարևորն է մասնակից ները կնախապատրաստվեն հաջորդ տարվա նյութին։ Սոնաֆե Adult Daycare, Թահանգա քաղաքի կենտրոնում, բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում։ Սոնաֆե տարեցների ցերեկային խնամքի տուն, ընտրյալ անձնակազմ, անհատական վերաբերմունք, առողջ ծնունդ, ապահով միջավայր, երջանիկ երկարակեցություն, սա է բժիշկ Նուբարջանոյանի նշանաբանը։ Սոնաֆեն կնպաստի տարեցների մեջ առկա ձիրքերի եւ հիրազների բացահայտմանը եւ իրագործմանը։ Քննարկումներ երկու պար լիարժեք ծրագիր։ Սոնաֆե տարեցների տուն, առողջապահական խնդիրների լիակատար բավարարում բժշկի, բուժքույրերի եւ այլ մասնագետների միջոցով։ Վայելեք բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում, շարունակեք զգալ կյանքի բերկրանքը ձեր հասակակիցների հետ միասին։ Take a selfie with your best friend. PRP դեմքի մաշկի երիտասարդացու MicroPen սարքով։ Zirona Body Contouring, ճարպային շերտի վերացում։ Erbumiac, մաշկը թարմացնող վերականգնող գործողություն։ Teeth Whitening, ատամների սպիտակեցում, արագ եւ արդյունավետ։ Botox and Fillers, մաշկը հարթեցնող ներարկումներ առանց ցավի եւ կապտուկների։ Ինչպես նաեւ պիգմենտային կետերի, անցանկալի մազերի, դաջվածքների հեռացում լազերի միջոցով եւ մշտական դիմահարդարում։ Who is your best friend? 7Q Spa, միշտ երիտասարդ եւ գեղեցիկ։
Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ինչպես արդեն դուք տեղյակ եք, այս կիրակի հունիսի 28-ին երեկոյան ժամը 5-ից մինչև 11-ը ARTN հեռուստակայանով կմեկնարկի երկրորդ հեռուստամարաթոնը նվիրված Գյումրիում բնակվող ծայրահեղ աղքատ բնակիչներին, բնակարանով ապահովելու այն գործընթացին, որ արդեն սկսված է, մեր հայրենակիցները, Հայաստան համահայկական հիմնադրամի աշխատակազմը և ղեկավարները եղել են Գյումրիում այս օրերին, այնտեղից վերադարձել են շատ գոհ և շատ այսպես բավարարված հոգիներով, որովհետև լուրջ աշխատանք կատարվեց առաջին հեռուստամարաթոնի արդյունքում, բնակարաններ հանձնվեցին մեր հայրենակիցներին ծայրահեղ աղքատության մեջ գտնվող և որոշվել է այս աշխատանքը շարունակել Հայաստան համահայկական հիմնադրամի շրջանակներում։ Եվ այսօր շատ ցանկալի հյուրեր ունեմ մեր եթերում, Հայաստան համահայկական հիմնադրամի Միացյալ Նահանգների Արևմտյան շրջանի գործադիր տնօրեն Սարգիս Քոթանջյանն է այս երեկո մեր հյուրը, Հայաստան համահայկական հիմնադրամի Արևմտյան շրջանի ատենապետ պարոն Անդրանիկ Բաղդասարյանը և արցախյան հերոսամարտի մեր հրաշալի զինվորներից մեկը, արդեն մեզ համար թանկ մի մարդ, Հրանտ Թումասյան, ուզում եմ ողջունել բարևի հեռուստադիտողների անունից մեր հյուրերին և պիտի խնդրեմ, որպեսի հայտնեք, թե քանի ընտանիք վերջին հաշվով արդեն ապահովվեց բնակարանով։ Պարոն Անդրանիկ, դուք նոր եք վերադարձել, տեսնում փայլում են ձեր աչքերը։ 17-ը հարգապաշտին հանձնվեցավ հայ ընտանիքներու։ Այո։ Եվ չեք կնար երևակայել ինչ հոգեկան հրջվանք է և գոհացում, երբ կերտակ տոմիկ կտեսնեք այդ վիճակը, անախև առաջացեմ, որ մեր զատած ընտանիքները առաջին ամենավատ վիճակի մեջ ընտանիքներն էին, դրված լալով, որ հայորավոր հարգապաշտին քնելու տրամ չի գար, ուրեմն զատեցինք ամենակեշին քեշը, ամենադգարին դգարը, և ես կյանքիս մեջ այս չափ դժվարություն, այս չափ աղքատություն չեմ տեսած դեղմը, լալի պանանի մեր ունեցած տիտեղաշենչ դուները, որ ունեինք, լա ուրիշ տեղ էր, այսինքն քոն է մակուրչուր ունեին, զուկարան ունեին և կրնայիր կալելով էրթալ իրենց դունը, հոս ավտոբուսերը չգրծան մեզի դանիլ, ուրեմն կալելով պիտի երթաս, ամփոփ ցեղ և չուր, բայց երբ որ գերտաս կտեսնես այդ մեծ մայրը, որ չորս բզդիկով և հիվանդ մայրով գնայի այդ բզդիկներուն և կփոխադրես նոր դունը, որ լրիվ գահավորված է, իրենց մաղճակալները, իրենց նստասենյակը, իրենց լվացքի մեքենան, իրենց փուրը, իրենց սառնարանը, իրենց փոշի արնելու մեքենան, թեմքերը կտեսես այդ բզդիկներուն, միակ հաջույքը, որ գստանաս, թուն այդ բզդիկներուն գուդաս կոր աբակա, քանի որ այդ բզդիկները արդեն թբրոց կերտան հայ, և ադոնք պիտարնան մեր հայ աղջիկները և դղակը, որ պանակ պիտի երտան, անոնք պիտլան մեր աբական, հիմա ով հանցանք կործեր է, ինչու այդ դժվարության մեջ ինգեր են, հեչ կարևոր չէ, կարևորան է, որ այդ օրը գրծար այդ ընտանիքը փոխադրել և նոր կյանքի մագարտակի հասցնել, ասիկա հիմնադրամը միակ միջոցն է այս գործը ունելու, եթե մեր ասկը մեզի տրամ չի դա, մենք տրամ չենք կրնար մեջտեղ բերել, այսինքն ժողովուրդին պիտի առնենք, որ ժողովուրդին դանք, մենք կրնանք ճիշտ գործ անել, չի խապել, չի խապվիլ, էժանքինով կնել, ճիշտ շենքը կնել, որ չի պլի, սիսմիկը, նորոգությունը, մեր հիմնադրամի ստանդարով նորոգել, ինչ որ գնենք, խոհանոց, պանիկ, զուկարան, մեր ստանդարով գնորոգի։ Լավ որակի, չէ։ Անշուշտ, քանի որ նպատակնիս 3 ամիս, 6 ամիս վերջ կալով ետ վերանորոգելու գործի մեջ չենք մենք, մենք պետք է դուն մտանք, որ այդ ընտանիքը այլևս անգևերջը դունի հարց չունենա, նաև դոմիկը պետք է կանտենք և հանենք, շատ լավ լուրմ ունենք, որ այնտեղի պատասխանատուները Գյումրիի քաղաքապետարանը եկան ասին, որ այդ փերը մեզի ցկեցեք, մենք տոմիկը կվերցնենք և նաև 500 դոլարը նվեր կուտանք այդ ընտանիքին, որ դուք կփոխադրեք,
սելուզածս ամեն մարդ իր ցերկեն եկածը գնեք որ հիմա մեր խնդրանք կան է որ այս գիրագի օրվա տելետոնին իսկապես շատ մասնակցիկ թե տիվով թե կումարով որ 17-170 հարգապաժին ասեմ ինչու քանի որ օր առաջ պետք է որ մենք Գյումրիի այս գործը գլուխանենք 3-4-5 տարի վերջ 6 տարեկանը գլա 11 տարեկան արդեն ուշ է իր թոքերուն իր առողջության վնասը հասած գլա անգևերջը իրեն ավելի լավ մագարտակի շրջապատի մեջ դանիլը հիվանդանոց եւ բժիշկներու հանցնելու գնմանի այսպես դիկները որոնք կմեծնան այդ քեշ աղդոտ եւ մտնորդի մեջ ծմերը մանավանդ դակցնելու համար փայտ չի գա գահավակեն խանութպաններուն արջևեն պլաստիկ շիշեր գոշիկ 5 գոշիկ եւ անիվ երբ որ անիվը վարեն շատ լավ գիտեք որ անիվը միայն ձուխ եւ մուխ կհանի այդ տունի մեջ երբ որ ձուխ եւ մուխ կելե այդ բզդիկներուն թոքերեն ինչ կսպասեք որ ելը ասել ուզածս որչապ արակ մեր ժողովուրդը մեզի օգնե իր տրամով մենք աչապ արակ կրնանք հասնել այս ընտանիքներուն ասի շատ անրաժեշտ Պարոն Անդրանիկի պատիվ ձեզ դուք երկու բնակարան անձամբ ինքներդ գնացիք եւ նվիրեցիք այս ընտանիքներին կան ուրիշ գործարարներ մեծահարուստներ մեր մեջ որոնք անում են եւ խոստացել են նման քայլեր անել ապագայում եւս այս տարի եւս ես երկու ադի պանդեվի որոշում դիցական հարցի մեր դալը չէ այո մեծահարուստները գուդան եւ պետք է թիվով ավելի շատ լա բայց ժողովուրդը պետք է մասնակցի թիվով մեծ մենք 64-500,000 հայ ունենք հոս այսօր մեջը ոչ մեկ հարանվանություն գաբունի ոչ կրոնկ գաբունի մեր ասկի զավակներն են մեր բզդիկներն են եթե մենք չվիդնայինք ով վիդնայի եթե ամեն մեկ ընտանիք $1,000 դա միլիոններ գավակվի եթե $100 դա նորեն միլիոններ գավակվի ասել ուզածս բայց ամեն մարդ պետք է դա հոնե հարցը եւ լրջությունը պետք է հարցին մենք նոր ապարտմենտ շենք չենք կառուցել այնչափ ապարտմենտներ կան որ բարապ են ժողովուրդը ցկած-ցկածած է եւ ծախու են եւ կուզեն վաճառել հա երբ որ գերտանք կգնենք եւ գնանք որ լավ շինված է սիսմիկ երկրաշարժի բոլոր կանոններով շինված շենք է եւ այդ անձը ցկած է վերջնականապես երկիրը կգնենք այդ տունը լրիվ գվերանորոգենք արդեն գտեսնեք նկարներում մեջը Եվ գահավորենք, լրիվ գահավորենք, այսինքն ես կգնամ երտալ բնագիլ, ոչ թե գահավորենք, միայն թե թող սարսարամը երևի կամ փուրմը, ոչ, ամեն էլ ավ արտակարգ պայմաններ էստեղ։ Հա, քանի որ փայտի կահույք է։ Մեր պատասխանությունը հիմնադրամը կորցը որ գնե ուր որ ինչ որ դբրոց կսարկենք, ճամպա կսարկենք։ Այո, որակը բարձր։ Որակը պետք է մեր հայու մագարտագիլը։ Շնորհակալություն ձեզ, պարոն Անդրանիկ։ Շնորհակալություն։ Սարգիս, արդեն հերթագրված կամ արդեն աչքի առջև կան այն ընտանիքները, որոնց արդեն պետք է հանձնվեն առաջիկա։ Մենք ունենք անշուշտ ընդհանուր, եթե նայես թիվը, մի քանի 100 այսպիսի կացության մեջ ընտանիքներ կան միայն Գյումրիում։ Մենք ունենք ցուցակ 53-54 հոկանոց, որը արդեն իսկ մենք ունենք։ Անշուշտ, ինչպես ամեն անգամ այս ցուցակը պետք է մշակվի, ցուցակը պետք է մաղվի, ամբողջ բոլոր տեղեկանքները պետք է վերցնենք պետական մարմիններից, ոչ կառավարական կազմակերպություններից, անձամբ պետք է հատ-հատ այցելենք այդ ընտանիքները, կարծիք կազմելու համար, նաև խոսում ենք իրենց հարևանների հետ, բարեկամների հետ, որովհետև Գյումրին փոքր քաղաք է նամանավանդ այդ թաղերը։ Եվ բոլորը բոլորի մասին ամեն ինչ գիտեն։ Եվ գիտեն իրենց պատմությունները, եթե իրանք նախկինում տնակ ստացել, այդ բնակարան ստացել են, չեն ստացել, Գյումրի բնակիչ են եղել, չեն։ Այսինքն մինչև այդ ընտանիքների ամբողջ համապարփակ տեղեկությունը մենք չունենանք, չեն կարող կատարել ճիշտ որոշում։ Եվ ծրագրի ամենադժվար մասը հենց սա է։ Բայց արդեն մեխանիզմը կա, մենք ունենք 4 հոգի հիմնադրամի անձնակազմից, որոնք որ աշխատում են օր ու գիշեր այս ծրագրի վրա։ Եվ մենք արդեն ունենք այն միջոցները, գիտենք ձևերը, մեխանիզմները, ինչպես անել, որպեսզի ճիշտ հասկանանք, թե իրական պատկերն ինչ այդ ընթացքում։ Նախորդ փորձը արդեն ձեզ համար առաջիկայում ավելի հեշտ պայմաններ է ստացել։ Մեր համար, այո, առավելություններ, որ մենք առաջի փուլով այդ բոլոր դասերը սովորեցինք։
Եվ կարող եմ վստահ ասել, որ այն բոլոր սխալները, որոնք որ պետությունը նախկինում կատարել է բնակարանաշինության եւ այդ ցուցակների հարցով, մենք այլևս այդ սխալները թույլ չենք տա, որովհետեւ իրավունք չունենք այլևս այնքան դժվարություն կա, այո, պետության փորձ ուսումնասիրել ենք, այլ կազմակերպությունների փորձ ուսումնասիրել ենք, մենք ինքներս դրանով անցել ենք, այսինքն հիմա արդեն մենք համապարփակ բոլոր տեղեկությունը թե ունենք եւ թե միջոցները գիտենք ինչպես ստուգել այդ տեղեկությունը։ Դրանից բացի նաեւ խնդիր կա, երբ որ տները գնվում են, պետք է վստահ լինել, որ կալանքի տակ չեն այդ տները, որ հետագայում որպեսի խնդիր չլինեն, իհարկե։ Պետք է ստուգվի, թե սեփականաշնորված է, թե չէ, թե սեփականաշնորված է, քանի հոգի կա այնտեղ սեփականատեր։ Բոլորից պետք է առանձին-առանձին տեղեկանքներ վերցնել, որ ամեն մեկը, այսինքն իրավունքը պետք է տա, որպեսի այդ բնակարանը վաճառվի։ Նոտարի բոլոր հարցերը, որոնք որ դրա հետ կապված են։ Նաև չմոռանանք, որ այս բնակարանները վաճառքի վարձով հանձնելու, նվեր տալու հնարավորություն այս ընտանիքները չունեն։ Այսինքն բոլոր մեր կողմից արդեն կալանքները պետք է դրվի այդ բնակարանների վրա, բոլոր նոտարներում կամ արքու վաճառքի կենտրոններում, կադաստրում այդ բոլոր կալանքները պետք է ճիշտ ձևի տեղադրվի, կոմպյուտերային համակարգի մեջ մտնի, համակարգչի մեջ, որպեսզի ամեն անգամ որևէ գործակ, երբ որ փորձեն իրենք անել, միանգամից թե մեզ են տեղեկացնում, եւ թե այնտեղ արգելքի այդ կալանքի կնիքն է երևում, որ այս բնակարանը ոչ մի կերպով չէ։ Եվ դրանից բացի նաեւ մոնիտորինգ են կազմակերպում, այսինքն մի քանի ամիսը մեկ մեր աշխատողները իրենք կայցելեն այս բոլոր նորամուտ տոնած ընտանիքները, ուղղակի մի գավաթսուրճ խմելու իրենց հետ։ Եվ իհարկե աչքի տակով նայելով, թե ինչ է վիճակը, շփվել իրանց հետ, խոսել, ընկերանալ, որպեսզի կարողանանք վստահանալ, որ իսկապես այդ տունը ոչ թե բնակարան է, այլ իսկապես նրանց համար դարձել է օջախ, եւ այդտեղ է, որ մեր ծրագիրը կհամարենք հաջողված։ Շատ բարի, վերջին հարցը, որտեղ Հրանտն էլ դեռ պետք է այս բաժնում վստահեմ իր կարծիքը հայտնի, Սարգիս, մոտավոր արժեքները ինչքան են այսօր եւ այս տարվա ընթացքում հերոստամարաթոնից առաջացած մեր հանգանակությամբ ինչքան բնակարանները Գյումրիում ընդհանրապես մինչեւ, եթե հիշում եք, պետությունը հայտարարեց, որ վաուչերների ծրագրին է անցնում, այսինքն ամեն մեկին, ով որ ունի բնակարան, տրվում են վաուչերներ, որ իրեն կարող են օգտագործել բնակարան առնելու համար։ Դա տեղի ունեցավ մեր անցած տարվա սեպտեմբերի հերոստամարաթոնից հետո, որը բնական է, դրդեց նրան, որ միջին շուկայական գինը բնակարանների Գյումրիում թանկացավ։ Դրանից բացի նաև տեղեկություն ստացան մարդիկ, որ Հիմնահայաստան համայնական հիմնադրամը եւս հարգապաշինքն է, այնպես որ միջին գները մոտ 30-40%-ով, իհարկե ավելի շատ վաուչերների պատճառով բարձրացավ։ Հիմա բնակարաններ կան Գյումրիում, որոնք որ ըստ իրանց չափսի կամ վիճակի 13-14,000-ից մինչև 30-35,000 արժեն։ Այդպիսի վիճակում նայած հիմա վաճառվում է այսինքն։ Հիմա վաճառվում է եւ մինչև պատրաստվի, մինչև պատրաստվի կահույք դրվի եւ այլն։ Միջին գինը, որ մենք ենք գնում, այսինքն դա պետք է լինի բնակարան, որը որ շատ վնասված չէ, որը թարմ վիճակում է, որը որ այնտեղ վերանորոգում կատարել է, շատ գումար չի պահանջի եւ քո դրված փողը այնտեղ որպես վերանորոգում իսկապես ճիշտ կծառայի այդ բնակարանին։ Էնպես որ միջին գինը, որ մենք առանք, 20-23,000 դոլար էր ամեն մի բնակարանը, անշուշտ այնտեղ տարբերություններ կա, 3 սենյականոց է, 4 սենյականոց է, 2 սենյականոց է, որտեղ ընտանիքները տարբեր են եւ երեխաների թիվը այդ ընտանիքներում տարբեր է։ Նաև կապ ունի, թե ինչ կացության են այդ, կա որ փլատակ է, կա որ, այսինքն չափազանց վատ վիճակում է, բայց Գյումրիում նաև կան տներ, ունակի Ռովի փողոցի վրա, մինչև 35-40-45,000 կենտրոնական փողոց։ Այո, այնպես որ մենք փորձը ցույց տվեց, որ միջին բնակարանը արժի 20-22,000 դոլար, այն վերանորոգումը, որը կատարվում է, ամբողջ փայտե բարձր որակի կահույքը, որը այնտեղ դրվում է, իսկ ինչի փայտե, որ ուզում ենք վստահանալ, որ երկար տարիներ այդ կահույքը կծառայի։ Դրա համար Հայաստանում պատրաստված, ոչ թե Թուրքիայից, ոչ թե Չինաստանից, Հայաստանում պատրաստված փայտե լավ որակի կահույք տեղադրվեց, թե ննջարանները, թե հանգստի սենյակը, թե այսինքն բոլոր սենյակները ունեն լավ կահույք։ Ճաշասենյակը լինի, խոհանոցը լինի, այդ ամեն ինչը կա։ Դրանից բացի նաև սարքավորումը տեղադրվեց, որը որ սառնարանն է, գազօջախն է, ջրի տակացման համակարգն է, իհարկե փոշեկուլը, հեռուստացույցը, լվացքի մեքենան, այդ ամենը իրար որ գումարում ես, նայած չափսի այդ տան սենյակների քանակից, մոտավորապես 28-ից 30,000 այս գումարների մեջ է։
Այդ ամեն ինչը մեկ ընտանիքը փաստորեն այնտեղ տեղափոխելու 27-ից 30,000 այս բանի մեջ է գտնվում։ Բայց դուք շատ լավ գրնագերտար ապրիլ հոն։ Այո, բայց դա մի բնականն է, որ եւ ես եւ դուք բոլորս կարող ենք այնտեղ, այսինքն այսպես ասեմ, աղքատի տուն չէ։ Այո, այո։ Այսինքն արժանավայել կյանք ունենալու համար հայ բոլոր պայմանները ստեղծված են։ Բոլոր պայմանները, որպեսզի իրանք որպես մղձավանջ մոռանան իրենց կյանքը մինչև այդ եւ կարծես թե արտնացան այդ մղձավանջից եւ իրենց համար բացվեց։ Եթե նկարան նկարները դեսնեք այդ իրենց այդ վարյանին, որ այդ տունը կմտնեն, խոսք չուզեր, արդեն իրենց բզդիկները կամ մեծ մայրը կամ մայրը, երբ որ կդեսնեն, չեն հավատար։ Հա, եսա չեմ հավատար։ Եսա չեմ հավատար։ Այո, առիթ ունենք, այս երեկո մենք պետք է ցուցադրենք հատկապես այն բնակարանամուտը, որի հովանավորը պարոն Անդրանիկն է եղել, այդպես ենք որոշել այս երեկո այդ հատվածը ցուցադրել, իր հուզումն էլ կտեսնենք։ Հետաքրքիր է այն փաստը, որ չի եղել մեկ այդ օրը նկարահանող խմբից կամ Հայաստան համահայկական հիմնադրամի ղեկավար անդամներից կամ սովորական աշխատողներից որևէ մեկը, որի աչքերում արցունքներ չհայտնվեն։ Չկա մեկը, որ դիտի այս նյութը, այս ժապավենները եւ նա չարտասվի այն բերգրանքից, որ կարող է մարդ արարածը պարգևել մարդ արարածին։ Այսպիսի մեծ ու կարևոր նշանակության գործ է սկսել Հայաստան համահայկական հիմնադրամը եւ մենք կարծում եմ սա այն առիթն է, որ ամեն մեկը սրտանց եւ ինչքան կարող է պիտի տա։ Սա շատ պիտի մեծանա։ Այս գունդը, ինչպես դուք ասացիք, պարոն Անդրանիկ, շատ է մեծանալու եւ շատ ժողովուրդ է կանգնելու այս գործի ետևում եւ սա լինելու է ամենա, ինչ ասեմ, անկաշառ գործը, որ մենք կարող ենք որևէ մեկս անել Հայաստանի համար։ Սա փայլուն գաղափար է, որը պիտի խնդրենք, որպեսի Հրանտ Թումասյանն էլ մեզ հետ քիսի։ Խնդրեմ, Հրանտ ջան։ Դե 88 իմ ամբողջ բարեկամությունը Շիրակ լեննական Գյումրի հիմա, ուրեմն ընդեղ են 88 թվականի երկրաշարժից ընդամենը 3 ժամ հետո մենք ընդեղ ենք եղել։ Այո։ Բարեկամի, գիտեք, ինչքան կապը, ուրեմն մեծ է, ջերմ է, միշտ ընդեղ ենք, միշտ ես տեսել եմ այդ վիճակը տնակների մեջ ապրող մարդկանց, եւ իմ առաջ միշտ եկել է, ասենք, դասականներից այդ Հյուգոյի թշվառները, որ ինչ վիճակի մեջ էր։ Միջև այդ բոլորս գիտենք, երկիրը ծաղկող, այդ շրջանը ծաղկող արվեստներով եւ արհեստներով քաղաք էր, եւ մարդկանց ինչ որ մի մասը, որոնք չկարողացան գտնել իրենց, փոքրիկ երեխաներ ունեն եւ այլն, մնացին այդ տնակների մեջ։ Եղավ Ղարաբաղյան պատերազմը եւ այդ շրջանից, այդ տնակներից տվեցին զինվորներ, որոնք ամենաբարդ տեղը պաշտպանեցին։ Լիսագոր, Շուշի այդ ճանապարհին հիմնականում այդ լեննականի տղաներն էին, որոնց մեծ մասը ջարդվեցին։ Մեծ մասը։ Հետ եկան, էլ իրանք ապրեցին իրենց հայրենիքում, իրենց տնակների մեջ։ Գնալով իհարկե վիճակը ավելի ծանրանում է, որովհետև հույս չկա։ Այդ թիթեղի տան մեջ բոլորս պետք է հասկանանք, որ արևից մարդը վառվում է մեջը, ձմեռը ցրտից սառում է։ Այդ երեխաները իրենք բացի հացից, բացի ջերմությունից, նաև այլ բաներ են ուզում։ Չէ, փոքրիկ երեխաներ են, նրանք չեն կարողանում հասկանան։ Հետո այդ երեխաները մեծացան, գնացին բանակ, 2 տարի հետո ծառայելուց հետո եկան, էլի այդ ոչ այդ նույն հայտնվեցին նույն վիճակի մեջ, 4 կոմա առնետներ եւ այն, ինչ որ մենք սպասում էինք այս 20 տարիների ընթացքում, որ ես իմ երազանքներ մի հատ մեծ ազգային պետություն, որը կսկսի իր ազգով զբաղվել, դաստիարակել եւ ոչ թե ասենք ուտել, այլ տալ, չեղավ, այս մարդիկ շփվեցին դրա հետ։ Մենք հերրու նստած ենք, մենք հերրու նստած ենք, բայց իրանք ամեն օր իրանց մաշկի վրա զգում էին։ Փոքրիկ երեխան պետքա հայթայթեր ցախի կտորը, փոքրիկ երեխան պետքա հայթայթեր դբրոցի փոխարեն։ Մենք դբրոց են գնացել, բայց այս երեխաները դբրոցի փոխարեն պետքա հաց հայթայթեն, պետքա այստեղից մի բան խնդրեին, այնտեղից մի բան դբրոցի համար ճունեն հատուկ, ասենք, ճունեն այդ կոշիկը ձմեռ որ գնային, ամառը գնային։ Հիմա եկավ մի բա, որ մենք որպես ժողովուրդ, որպես հայեր, այս հարցը փորձում ենք լուծել։ Մենք ենք լուծում։ Այո, ժողովուրդը լուծում է իր։ Ոչ մեկից ոչինչ չենք խնդրում։ Մենք ինքներս, ոնց որ ասած, մեր ժողովրդի, մեր հայրենակիցների համար մի հատ շատ կարևոր բան ենք ուզում անենք։ Այդ երեխաները այս տարի շատ հանգիստ գնալու են դպրոց, սեպտեմբերի 1-ին։ Երջանիկ գնալու են, գալու են իրանց տունը, գալու են իրանց մաղճակալի վրա եւ առավոտը չեն անհանգիստ զարթնելու, որ փորձեն որտեղից ցախ պիտի ճարեն կամ առնետներ իրանց կծեցին։
այս տարի իրականում այդ երեխաները նոր տարի են ունենալու։ Իրականում տոնածառ կդրվի, իրանք խաղան, իրանք հանգիստ են լինելու, անհանգիստ չեն լինելու։ Իրանց այդ ջերմությունը որ կա, իրանք լուսամուտից նայելու են, հիանալու են, թե ինչ հակնեն, գնանք դուրս ձնագնդի խաղան կամ սահմանակներով։ Այդ իսկական մանկություն Եվ ասում եմ, այդ քաղաքը միշտ տալիս է իր արվեստագետներն ու արհեստավորները, եւ Ղարաբաղի պատերազմի ժամանակ ինքը տվել ամենամեծ այդ հերոսական, ոնց որ ասած, այո, հիմա ճիշտն ասած, ես չեմ ուզում իրար խառնեմ, բայց հիմնադրամի միուս ծրագրովել երկու հոգի այդ շրջանից, որ շատ խորը ոտքերը կտրված էր եւ այլ, այո, մեքենաներ արդեն Երևանում է, այս քանի օր ուրեմն մաքսազեցման հարցը կլուծվի, իրանք էլ կստանան։ Եվ ինչքան մարդը երջանիկ կլինի, երբ որ հարևաններն է տեսնում են, որ եւ իր բարեկամները, որ այս մարդիկ մոռացված չեն։ Այսի շատ կարևոր բան է։ Դրա համար միշտ ես որ գնացել եմ, այդպեսի ամիս չի եղել, որ 2-3 անգամ մենք Լեննականում չլինենք մեր բարեկամների հարազատների դեպ։ Ես միշտ որ տեսնում եմ այդ երեխաներին, ինձ թվում է, ասում եմ Վիկտոր Հյուգոյի կոզետ, ասում եի այն մարդ, մեջ Ժան Վալժան չկա, որ գա այս երեխային բերի, հա, սարքի մի հատ լավ, որովհետև իրանք հոգեպես, իրանք հայ են։ Հա։ Իրանք գենետիկ հայ են։ Իրանք ուրիշի չեն։ Մենք ես օրինակ պարտավորվածություն եմ զգում։ Դա պետք է արվի։ Ուրիշ ձև չկա, մենք պետք է անենք։ Ու այդ երեխան հիմա կիմանա, մենք հարեցինք կամ չարեցինք, մենք էստեղ չգիտեմ, բայց ինքը իրականում երջանիկ է լինելու, կմեծանա, որովհետև հայերը բոլորը երախտագետ մարդիկ, ասեն, երբեք նրանք չեն մոռանում։ Ինքը կհիշի այդ օրը, ինքը հաստատ մի ինձ բարեկամ երեխա կար, որ միտեղ նստած էինք, մի հատ տատիկ լուսամուտից նայում էր, ինչ-որ բան էր ուզում, ես մարդուն ասեցի, ինչ ազում, տուր։ Հետո որ գնացել էր տուն, ասել էր, ես էլ եմ այտենց անելու։ Ես ասեցի, երնեք էլ այտենց բան չլինի։ Հիմա մի հատ մենք մեծ քայլ ա կատարվելու, ես մեր համայնքի ժողովրդով։ Ես գիտեմ, որ ամենաշատը հիմնականում ես մեր համայնքի ժողովուրդն ա տալի հիմնադրամի հետ կապված։ Էնպես պետք լինի, որ կամաց-կամաց էլ այդպիսի մարդիկ չլինեն։ Մենք նենց ենք անելու, որ սոված մարդ չի լինելու, անուսում մարդ չի լինելու։ Պետքա հայը մեծանա հայ հպարտ իր կովկասցու օրենքներով։ Այն որ ասում են ինքնասիրության։ Հրան ջան, լավ դաս տվեց իր բոլորիս, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն մեր հյուրերին եւ ինչպես գիտեք, մեր համայնքը այս շրջանը պատրաստվում է երկրորդ հեռուստամարաթոնին հունիսի 28-ին այս կիրակի երեկոյան ժամը 5-ից մինչև 11-ը ARTN հեռուստակայանով բարեկամներ տեղի կունենա հեռուստամարաթոնը։ Պիտի խնդրենք բոլորիս մասնակցությունը, պիտի պարտադրենք բոլորի մասնակցությունը։ Թող ձեր երեխաները տեսնեն այն, ինչ կատարվում է։ Հիմա էլ դիտեք այն ժապավենը, որ պետք է ձեզ ցուցադրենք, եւ ձեր երեխաները դառնան բարերար։ Իրենց հասակակից երեխաներ կան այնտեղ, որոնք ապրում են այդ, ինչպես ասում են, անմարդկային պայմաններում այդ տնակներում, որոնց մենք այնտեղից դուրս պիտի հանենք եւ տանենք այնպիսի բնակարաններ, որոնք որակով չեն զիջում այստեղի բնակարաններին։ Եվ դուք պիտի հասկանաք, որ այդ երեխաները այսուհետև ապրելու են այնպիսի պայմաններում, որպիսին դուք ունեք այստեղ Միացյալ Նահանգներում, ճիշտ է, չէ՞, պարոն Անդրանիկ։ Ուրեմն ընտրենք այս տարբերակը մեր հայրենակիցների համար։ Հրանտը շատ ճիշտ ասաց, սա մեր արժանապատվության, մեր թասիբի հարցն է։ Ոնց կարող ենք մենք չի արվել մինչև հիմա։ Մենք որոշել ենք անել եւ շատ ուրախ ենք, որ դա արվում է Հայաստան համայնքական հիմնադրամի շրջանակներում, որտեղ ես միշտ երեւի արդեն քանի տարի է գոյություն ունի, 23 տարի ամեն ինչի մեջ կարող էի կասկածել, երկմտել, բայց միշտ իմ կոչը եղել է մեր ժողովրդին, ժողովուրդ, պահպանենք այս կառույցը, սա ամենաբարձր հնարավորությունն է մեզ տրված, որ մենք միասնականորեն աշխատանք տանենք հայրենիքի համար։ Եվ տեսեք, թե մենք ինչեր ենք կատարել Արցախում, ինչ հերոսական աշխատանք է կատարել Հայաստան համայնքական հիմնադրամը Տավուշի մարզում։ Հիմա ես հուլիսի 15-ին մեկնում եմ հայրենիք, հենց այդ նպատակով 10 օր պետք է աշխատանքներ իրականացնենք հիմնադրամի շրջանակներում եւ այդ վայրերում լինեմ ինքս, նկարահանեմ, նախորդ նկարահանման վրա տեսնենք, թե ինչ է եղել անցյալ տարվա մեր տեսածին, ինչ է ավելացել, եւ վերենք այստեղ նորից ձեզ ներկայացնենք, սիրելի հայրենակիցներ, ու դուք համոզվեք, թե որքան լուրջ աշխատանք է տարվում այս կառույցը պահպանելը։ Մեր խնդիրներից լրջագույնն է, պիտի սա պահպանենք, եւ ահա այս ճանապարով, այս ուղիով հիմա Գյումրիում այսպիսի հոյակապ աշխատանքներ իրականացնենք։ Այժմ մենք պետք է դիտենք այն ժապավենը, որտեղ շատ հուզիչ պահեր են հավերժացած, այն տեսնելուց հետո վերադառնանք շարունակելու համար մեր զրույցը, խնդրեմ։
Հաջորդ անգամ Ալեքսանյաններին այցելեցինք մայիսին։ Շատ բան չէր փոխվել։ Տնակի թակարդներից մեկը տվել էին հարևաններին, վառարանը դեռ իր տեղում էր, իսկ ձմեռվա վառելիքը վաղուց վերջացել էր։ Երեխաները մի քիչ մեծացել էին, Սլավիկի քթի վերքը անցել էր, բայց դարձել էր ավելի չարաճճի։ Անդրանիկն էր շատ անդրամադիր։ Երբ երեխաների ապագայից խոսեցինք, արտասվեց. Հազվադեպ է տղամարդու աչքերին հարցունք երևում։ Հիվանդությունը մի տարվա ընթացքում ավելի էր սերացել։ Ամուսնուն միշտ հասկացող Ժենյան միանգամից ցրեց Անդրանիկի ծանր մտքերը։ Առողջությունն էլ կվերականգնվի, տնակից էլ մի օր դուրս կգանք։ Չէ՞ որ այս մեծ բազմազավակ ընտանիքում ամենակարևորը կա՝ սերն ու համերաշխությունը։ Եթե համերաշխենենք, 4 երեխա չենք ունենա հաստատ։ Կապենք իրանց համար, չէ՞, եթե բերել ենք երեխա ենք ծնելուց աշխարհ ենք վերել, ուրեմն նպատակ պիտի տնենք այդ երեխեքին հասնենք իրանց նպատակին։ Ինչ չէ՞, մենակ բերենք ու բացի թողի թողանք։ Ժենյայի լավատեսությունը եւ ինչ որ մի շատ կարևոր բանի մասին կանխազգացումները կրկնապատկվեցին, երբ ինչ որ պաշտոնավոր կամ գոնե այդպիսին թվացող ու կոկի քակուկապով մարդկանց մի մեծ խումբ հանկարծ մուտք գործեց տնակ։ Ժենյան, Անդրանիկը ու բոլորը նրանց առաջին անգամ էին տեսնում։ Հյուրերից մեկը, որ ամենապաշտոնավորն էր երևում, հարց ու փորձալեց Ժենյային ու երեխաներին։ Հետո հրավիրեցին ինչ որ տեղ ճաշկերույթի։ Իրադարձությունների հերթականությունը խախտեց փոքրիկ ու ամաչկոտ ռիպսիկը, որի ձեռքում ինչ-որ հին պահարանի ժանգոտված բանալի էր հայտնվել։ Ասպանային զիգուդաս, ես հակեզ յուրիշ պանալի մտամ գլա, դուր ատ պանալին ինձի հաջիս։ Հինա մամայի կողքը նստում։ Նայ, ես կեզ ավելի մեծ պանալի մ պիտամ, դուր ատ պանալին ինձի, պարև, ինչ է անուն Արաս պանալին, ա՞, ես արնիլ, ունգարնիս պանալին, ա՞, պաց, պաց նայ է ինչ կամ մեջը, պաց, պաց, պաց ասիտ, պաց, ավոր մի պաց, բադր է պաց մեջը, նայ էր ինչ կա։ Մինչև քրոջը օգնության ասաց Սլավիկը չհասկանալով, բայց ջանադրաբար ծրարն էր ճղում, Ժենյայի և Անդրանիկի թրջված աչքերի առաջ երևի անցած ծանր տարիների բոլոր դժվարություններն անցան։ Մի ակնթարթում, մի կարճ ֆիլմի նման։ Նայեք ինչ պիտի ելնե մեջը։ Ինչ կգարձես պիտի ելնե մեջը, որ օրյոր, հա՞։ Ինչ պիտի ելնե մեջը, քիչի։ Ու գարմիր է։ Չատիկա դու մամային բաբային ասպանը Բարովայ լեկցեր նոր դունը ուրախ ծամակներ մեծ ծնդեն Հավարություն շատ Շնորհալալա Աստված բայցեր ընտանիքը Իհարկե դժվար է 27 տարվա անհույս սպասումից հետո հավատալ տեղ ունեցածին։ Չէ՞ որ Ալեքսանյանները գյումրեցի շատ ընտանիքների նման չեն համարվում անօթևան, որովհետև շենքը, որտեղ չկա ոչ մի բան, որտեղ հնարավոր չէ ապրել, չի փլվել։ Անդրանիկ և Ժենյայի մայրերը կարծես ծնողական բնազդով իրար հետ արտասվեցին։ Միլար, միլար, լալիկ բան չի գա, ուրախանալի է։ Հետ ուզմունքից, ուրախությունից։ Հիմա գտա՞ս մի սպանալի ինձի։ Շանտ ընկերության մի արդեղ չանքերով է, որ իրականացավ ասպ բոլորը։ Երկու կսցերկ-ցերկի դված, գրծանքը սկսի լայս կորզին։ Շանտին էլ ենք շնորհակալ, ձեր հիմնադրամին էլ ենք շնորհակալ, բոլոր կազմակերպություններից էլ շնորհակալ ենք։ Սպասելու էլ անհրաժեշտություն չկար։ 27 տարի տնակում ապրած մարդու համար կյանքի մնացած ամեն մի վայրկյանը թանկ է։ Ալեքսանյաններին նոր բնակարան տեղափոխեցին անմիջապես։ Դուրը բացեց Անդրանիկը և դարձյալ բնազդաբար ուրիշ տեղերում երևի հազար անգամ ասված հայտնի խոսքը։ Առաջին անգամ իր տան ու իր ընտանիքի համար ասաց. «Ոտքներս խերով լինի»։ Հատի կատովեցիք, կատովեցիք, կնասի էլ ենվեր, նա հումբերան է, մի դարը։ Կսան չյան թերստատեսությունից, վեշճածրած ամենա
Միշտ կարելի արի, շատ շնորհակալ եմ։ Այդ կողմից ապահով ենք, որ ունիք սեպական 4 պատը, մնացածն արդեն հետագայի հարցը, քիչ-քիչ նորից լավատես կերնիք, երբես տան մեջը լավ-լավ ֆաներ կսկսվի։ Անձյալը կթողանք տնագի մեջ, ապագայով ստեղ կապրինք։ Միայն Սերգեյը, որ պրոֆեսոր էր դառնալու, դուրս էր եկել պատշգամբ։ Երրորդ հարկի բարձրությունից նա մարդկանց, ավտոմեքենաներին, քաղաքն ու աշխարհը չէր տեսել երբեք։ Երևի ապագա պրոֆեսորը իրենց տնակն էր փնտրում, բայց այստեղից թե իրենց, թե մյուս բոլոր տնակները չէին երևում։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Պարոն Անդրանիկի ֆիլմի ավարտին խոսքերը, որոնք այժմ պետք է ես հնչեցնեմ, հենց դա էր, սա է կյանքը, ահա թե ինչ կարող է մարդը իրականացնել, որը իրականացրին մեր հայրենակիցները այստեղ բնակվող իրենց դրամահավաքի միջոցով, որտեղի ունեցավ այս տարվա սկզբին, եւ այժմ երկրորդն է, ճիշտ եմ, չէ՞, անցյալ տարի, այս տարի ապրիլին եղավ մեկը։ Ոչ, անցած տարվա սեպտեմբերին։ Անցյալ տարվա 1 տարի ինչ արագ անցավ։ 9 ամիս անցավ։ 9 ամսվա ընթացքում մենք կարողացանք 17 բնակարան։ Ես ասում եմ, մենք, որտեվ սա այն դեպքն է, երբ եսդ խառնում ես մեծ մենքի հետ, Պարույր Սևակի խոսքերով եւ ստացվում է այսպիսի արդյունք։ Պարոն Անդրանիկ, դուք ավարտեք մեր ծրագիրը, որտեվ դուք այնպիսի հուզիչ գործի մասնակիցներից մեկը եղակ որպես հայ մարդ, որի համար կարծում եմ արժե, որ դուք այսուհետև շատ երջանիկ լինեք։ Միայն այս գործը եւ սրա շարունակությունը ձեզ խաղաղ քնելու, հանգիստ ապրելու հնարավորություն է տալիս, իսկ դուք ասում եք, էլի չեմ կարողանում հանգստանալ, ինչու, որովհետեւ գործը շատ է։ Ինչու, քանի որ բոլոր ընտանիքները հոն պետք ունին եւ թիվով շատ են։ Եվ մենք ի վիճակի ենք հոս իբր քաղուտ ադոնց հասնելու։ Մեր ժողովուրդը պետք է հավատա եւ պետք է բոլորն ալ միանան այդ հրջվանքը, որ գստանաս, ոչ թե լրիվ հարգապաշինը ես վճարած եմ ասելով գստանաս, եթե վերիվարով 6 հարգապաշինը անցեր դվին, մնացածը ժողովրդի տրամով է, ոչ մեկ տարբերություն չի գա այդ սկացումը, որ գսկաս այդ ուրախությունը այդ բանալին դալով այդ ընտանիքին, եւ իրենց ուրախությունը թեմքը կգտեսնես, իրենց հրջվանքը կգտեսնես, ինչ որ ֆիլմի մեջ տեսակ, որուն դրամն է, ով վճարեր է, որ մե եկեր է, կարևոր չէ, կարևոր է, որ այդ ընտանիքը այդ դժվարությունը դուրս է լավ։ Ուրեմն անդեղի 4 բզդիկները, որ տեսանք, աբակայի մեր երդասարտ երջանիկ կյանքով ապրող երիտասարդ։ Գրնալալ նշանավոր կզակրիչ կլան, կամ ֆիլմար մեստի մեջ կլան, կամ զինվոր կլան, կպաշպանեն մեր երգիրը, ասիկա ժողովուրդն է, որ պիտի ինի։ Մենք պատրաստ ենք ասի 170 հարգապաշինի վերածելու, եթե մեր ժողովուրդը խուրներան մասնակցի եւ իր նիտականը դա։ Եվ վստահ եմ, որ հավասված ենք։ Եվ վստահ եմ, ուրիշ բան մնալիս եմ։ Ես որչապ որ գուդամ, ադորդ դասնաբադիկի ետ կստանամ, աստված կղրգե ինձի եւ իմ դանիկիս։ Ես կգարձեմ, որ բոլոր հայերս նույն ձևով ենք, եթե բոլորը ուզեն եւ մասնակցին, իրենք ալ պիտի վերստանան թե հոգեկան կոացումը, թե նյութական ավելի ներդրում պիտի ունենան։ Ես շատ կարճ մի վարկյան, գիտեմ, որ ժամանակը մեր վերջացել է, բայց մի բանը, որ ես տեսա, երբ որ այնտեղ են Գյումրիում, այս բոլոր ընտանիքները, առաջինը, որ բանալը իրան հանձնում էր, մի առաջի եւ միակ բանը, որ ասում էին, դա օրհնության խոսքերն էին։ Օրհնության խոսքեր էին բոլոր բարերարներին։ Սիրելի հայրենակիցներ, այդ օրհնության խոսքերը ուզում եմ ձեզ փոխանցեմ։ Իսկապես օրհնված լինեք, որովհետեւ ես գիտեմ, որ այս մարդկանց աղոթքը օրհնանքը տեղ է հասնում, որովհետեւ այս մարդիկ են, ովքեր որ ոչինչ չունենալով իսկապես իրենք ստացան ամենաանհրաժեշտ, ինչ որ իրենց պետք է։ Ես ուզում եմ, որպեսզի բոլորը այդ օրհնանքի արժանանանք, որպեսզի բոլորը Աստծո մոտ ձեր անունը հնչի։ Ձեզ շատ շնորհակալություն այն գործի համար, որը արեցիք, եւ կանխավ շնորհակալություն եմ հայտնում ձեր 2 օրից 3 օրից որ կլինի մասնակցության համար, օրհնյալ լինեք։
Շնորհակալություն, սիրելի հերոստատիտողներ, այստեղ ավարտվում է այս ծրագիրը, բայց մեր մեծ գործը սկսված է արդեն Փառք Աստծո եւ այդ գործը շարունակվելու է։ Հաջորդ այս մեր շարունակությունը այս գործի 17-ից իհարկե վստահ եմ շատ ավելի պետք է լինի, որտեւ ես առավել քան համոզված եմ, որ այս հերոստամարաթոնը շատ ավելի մեծ արձագանք է գտնելու եւ սա ոչ միայն այստեղից, այլեւ շատ շուտով աշխարհի տարբեր երկրներից միանալու են հայերը եւ սա դառնալու է այդ գունդը, մեծ գունդը, որը շարունակվելու է դառնահսկայական մի աշխատանք։ Սպասենք մեր հաջողությանը հունիսի 28-ին եւ այն ընտանիքների երջանկությանը, որոնք անհամբերությամբ սպասում են մեր այս գեղեցիկ գործին ծայրահեղ աղքատության մեջ։ Եկեք պահպանենք մեր ժողովրդի մեր արժանապատվությունը, մեկ տեղվենք եւ կարողանանք մի գեղեցիկ արժանապատիվ հային վայել գործ իրականացնել այս տարի եւս հունիսի 28-ին։ Մնացեք բարով, Աստված ձեզ պահապան։ Հայաստան համահայկական հիմնադրամը հայտարարում է բարի ավանդույթ դարձած իր 5-րդ ուխտագնացությունը դեպի հայրենիք։ Սեպտեմբերի 9-ից 23-ը վայելեք Հայաստանն ու Արցախը 12 անմոռանալի օրերի ընթացքում։ Բարձրակարգ հյուրանոցներ Երևանում, Դիլիջանում, Ջերմուկում եւ Ստեփանակերտում։ All inclusive, անսահման սնունդ եւ խմիչք լավագույն ռեստորաններում։ Ամենօրյա այցելություններ ամբողջ Հայաստանի եւ Արցախի տարածքով։ Սանային, Հաղպատ, Գոշավանդ, Համբերդ, Խորվիրապ, Նորավանք, Գանձասար, Ամարաս, Տաթև եւ իհարկե Սևան, Գառնի, Գեղարդ, Էջմիածին եւ Սարդարապատ։ Հատուկ այցելություն Երրաբլուր եւ նորացված հայոց ցեղասպանության հուշահամալիր եւ թանգարան։ Շտապեք, տեղերը սահմանափակ են։ Տոմսերի համար զանգահարեք Արփին 818-552-7700։ Հայաստան համահայկական հիմնադրամ։ Jenny's Emigration եւ Social Services-ի հաստատության փորձառու տնօրեն Jenny Abramyan-ը շարունակում է բարձրակարգ ծառայություններ մատուցել Los Angeles-ի հայությանը։ Քաղաքացիություն քննությամբ կամ առանց քննության, թարգմանություններ քաղաքացիության հարցակնություններին, green card, հրավերներ, ամուսնական եւ նշանվածների վիզաներ, ճամփորդական անձնագրեր եւ վիզայի երկարաձգում, live scan, fingerprinting, մատնահետ, նոտարական ծառայություն, անձնագրի լուսանկար, լիազորագիշ, apostille, նաեւ հեշտ եւ կարճ ճանապարհով հիվանդության թոշակ, disability, SSI, SSA։ Medical եւ Kapi։ Վստահեք Jenny-ի տարիների փորձառությանն ու արդար աշխատանքին։ Ցանկանում եք վերականգնել ձեր առողջությունը, դիմեք դոկտոր Արևիկ Արամյանի ղեկավարած Glendale-ում գործող Pure Balance Chiropractic բժշկական կենտրոն։ Կենտրոնը մասնագիտացված է ավտովթարների վնասվածքներ, ռադիկուլիտ, ընդհանուր թմրություն եւ թուլություն, մկանային եւ հոդային ցավեր, դիսկի գրիժա բուժելու բնագավառներում։ Այստեղ առաջարկվում են նաեւ քաշի կարգավորման համար սննդի հավելումներ։ Զանգահարեք Pure Balance Chiropractic բժիշկ Արևիկ Արամյանի մոտ ժամադրություն ստանալու համար։ Հեռախոս 818-937-9301։ Welcome to Pure Balance Chiropractic. Շուշան լավաշ, ամենահայտնին եւ վստահելին մեր համայնքում։ Հայկական հացը այստեղ պատրաստվում է ավանդական եղանակով, թթխմորով եւ առանց շաքարի։ Այդ իսկ պատճառով Շուշան լավաշը նաեւ առաքվում է Միացյալ Նահանգների այլ շրջաններ։ Եվ այժմ նորություն շուկայում հայ համայնքի համար։ Շուտով կարող եք գնել դարձյալ առանց շաքարի եւ թթխմորով կտավատի հաց, որն առողջարար է եւ անփոխարինելի։ Շուշան լավաշ, փնտրեք հայկական նպարատներում։ All for Health. Առողջապահական կենտրոնի մանկաբուժական մասնաճյուղը այժմ գործում է նոր հասցեով։ Բժիշկ մանկաբուժ Գագիկ Խոլյանին այցելելու համար նախապես զանգահարեք։ Մեզ համար կարևոր է ոչ միայն ձեր երեխաների առողջությունը, այլ նաև ժպիտը։ Suzy's Design 25 տարվա փորձառությամբ կահույքի միակ վաճառակենտրոնը, որտեղ կա մեծ ընտրություն եւ բարձր ճաշակ։ Խանութում ցուցադրված կահույքը այժմ վաճառվում է առավել զեղչով։ Suzy's Design-ում է միայն, որ կարաչարկվեն հրաշալի գաղափարներ նորահարսերի համար։ Ուշադրություն, բարեկամներ, բոլոր ապրանքները վաճառվում են ջախջախիչ զեղչերով։ Միայն Suzy's Design-ում դուք կստանաք արագ եւ սքանչելի սպասարկում։ Միակը, որտեղ կարող եք վերանորոգել ձեր տան կահույքը եւ առավել գեղեցկացնել այն։ Suzy's Design։ Thank you.
Elegant Body Shop. Վաղուց հայտնի է, որ ձեր ավտոմեքենան այստեղ հմուտ վարպետների շնորհիվ ստանում է Elegant տեսք։ Գառնիկ Վարդանյանի տնօրինությամբ գործող Elegant Body Shop-ի նշանաբանն է աշխատանքի բարձր որակ, արագ սպասարկում, մատչելի գներ, բարեհամբույր վերաբերմունք։ Անհրաժեշտության դեպքում տրամադրվում է անվճար ավտոմեքենա, առաջարկում է ձեր մեքենայի յուղը փոխել այստեղ։ Բաց է լուսաբացից մինչև ուշ-գիշեր։ Ձեր բարեկամությունը այս հաստատության հետ նշանակում է վայելել ապահով, գեղեցիկ ու շքեղ ավտոմեքենա։ Հեռախոս 818-409-1902 Elegant Body Shop. Կյանքի ապահովագրությունը անհրաժեշտ է բոլորիս համար, իսկ ինչու վճարել ավելի։ Դիմեցեք Լևոն Բադալյանին, որ աշխատում է բազմաթիվ վստահելի ընկերությունների հետ և կոգնի ձեզ ձերկ բերել լավագույն ծրագրեր մատչելի գներով։ Մի սպասեք, ապահովեք ձեր և ձեր ընտանիքի ապագան այսօր։ Զանգահարեք Լևոն Բադալյանին։ Շնորհակալ եմ։ 818-298-3489